Բարի ձեզ, բարեկամներ։ Մեր տաղավարում այսօր զրուցելու ենք ազգային ժողովի անկախ պատգամավոր Սոֆիա Հովսեփյանի հետ։ Բարև ձեզ, տիկին Հովսեփյան, ուրախ եմ ողջունել ձեզ մեր տաղավարում։ Շնորհակալություն, տիկին Հովսեփյան, իշխանության ողքից հետո հասկացակ որ այլևս ճանապարհ չունեք անցնելու նախկին իմքայլականների կամ ձեր թիմակիցների հետ։ Գիտեք, ամբողջ ընթացքում բավականին շատ խնդիրներ եղել են։ Բոլոր խնդիրները ես փորձել եմ հաղթահարել։ Ես միասին ենք փորձել հարթահարել ինչու որովհետև հասկանում եմ, որ եթե քան խաղաղական տարաձայնություններ եւ հայացների տարաձայնություններ պետք է կարողանաս ինչ որ ձևով հաղթահարես, լուծումներ գտնես, իհարկե լուծումները միշտ շատ հաճախ եղել է նայ բախումներով կապված մի շարք հարցերի շուրջ, որոնք ցավոք մամուլից էլ հնարավոր չի հավտակցնել եւ բարվերաբար խոսում եմ այդ մասին դրանք ամุลսարի հետ կապված հարցերն էին ստամբուլյան կոնվենցիա եւ միշարտ նմանատիպ հարցեր, այսինքն անընդհատ եւ անընդմեջ գույություն online նման հարցեր։ Հետագայում արդեն արցախյան պատերազմը բնական է որ մեծ համախոմն կոչ էր եւ պիտի համախոմվենք եւ այդ առակելությունը ինքս համար առաջնահերթն է որովհետեւ արցախը կարելի ասել առաջին կետն է որի, որի համար մեծտապես ես պայքարել եմ եւ ցավոք արցախի հանգուցալուծումը մենք տեսանք։ Գիտեք, այլ հնարավոր էր հաղթահարել, եթե հասկանային, թե հասկանայի, թե մարտիկ գիտակցում են, թե ինչ է տեղի ունեցել, մարտիկ հասկանում են, թե ինչ է տեղի ունեցել, եւ մարտիկ ոչ թե միտումնավոր են գնում այս քայլին, այլ հանգամանքներից ելնելով հասել են այդ հանգուցալุցմանը եւ ձգտում են ամեն ինչ անել, որ այս ճանապարը այլևս չգնա։ այլև այլև բայց ցավոք մինչև հունվարի 8-ը այդ փորձի հասկանալու ընթացքում այս հասկացա որ ավելին ոչ միայն չեն գիտացում, այլ նաև խնդիրը երբ ներկայացնում են, փորձում են այդ խնդիրը դեռ անգամ այդ ժամանակ հատվածում պահեն թաքցնել։ Եվ ցավոք հենց այսօր ի՞նչն է խնդիրը։ Խնդիրները շատ շատ են։ Սկսած սովորական զովացների ընտանիքների այսպես խնդիրների Ա, լուծումից ոչ միայն արցախի հարցերը եւ այլն այսինքն այնքան լուրջ խնդիրներ կան որոնք այսօր ցավոք տեսնում ե익 որ փողոցում նորից փակված է փողոցը նորից paralysis ված է նույն հարցով ինչի մասին ես դեկտեմբեր ամսից նոյեմբեր ամսից անընդհատ այդ ցին ծառայողների անհայտ անհետ, անհետ կորած իննորների ընտանիքների հետ քննարկել եմ բարձրաձայնել եմ տեղեկացրել եմ եւ այլն ես սպասում եմ որ պետք է անընդհատ այս շրթայական խնդիրները կան եւ Փողոցը պակվի եւ այլն, որովհետեւ դեր 7 ամիս է անցել մարտիկ ճունեն իրենց պատասխանը։ Չունեմ որտեղ իրենց երեխան, չկա մի կառույց, որը գիտի կամ զբաղվում է։ Չկա մի կառույց, ով պատասխանատու է թե այդ երեխան որտեղ զո, է զոովել։ Ծնողն այ համբողջ հետազոտությունն անում, վերյում տալիս իրենց ձերք, ասում եք, գիտեք իմ տղան էսի շտեղում ծառայել, էսի շտեղ ըն տեղափոխ հետո էսի շտեղում իմացել եմ զոովել է։ Գտեք այդ ինչտեղից իր հետագիծը եւ բերեք կոնե Հոգացի դիակը մեր է հաստրեք ծնողին չկա համարը քան վիրավոր է եղել տարել են շտապօգնությամբ եւ չկա ոչ շտապօգնությունը ոչ մեկենան ոչ գիտեն ղերեի ոչ գիտեն ռմբակոծվելը ոչ մի բան չգիտեն եւ որևէ մեկը փաստացի այդ հարցերին չի answer դառնում եւ այս նույն խնդիրը կար նաեւ այն ժամանակ եւ ասեմ ձեզ որ մեր հենց շատ սուր զրույցներն ու կոնֆլիկտը հենց առաջացել է այստեղից երբ ես անընդհատ Արցախում ե ծնողների հետ խնդիրներ տարական, սովորական հարցերի լուծման հետ évank-ով ես հասկացա որ մարդիկ Ոչ թե չեն գիտակցում, այլ սա պարզապես իրենց ուղությունն է, իրենց ճուղն է, եւ այստեղ ես, ես պետք է ընտրեմ՝ դինել կամ չլինել։ Բնական է ինքը ուղի հակադարձում է իմ սկզբունքներին եւ արժեքներին, եւ ես նախընտրեցի չլինել, անկախ նրանից, որ այսօր շատ շատերը քննադատում են, բայց ես ինձ համարում եմ այս երկրի տերը, եւ այն մարդիկ ովքեր որ չեն գիտակցում, թե ինչ է տեղի ունենում եւ կարող են ուղակի 5000 զոհերին համարեն չծնված երեխաներ, ապա ինձ համար 5000 զով հայ ժողովրդի ողնաշարներ, որը կոտրեցին։ Եվ կոտրել ե, են, ուրեմն մենք, մենք պետք է վերականգնվենք, մենք պետք է վերականգնողական աշխատանքներ անենք եւ ուզեն թե չուզեն, որքան է իրանք կրվեն, որքան է այսպես ասած քաղաքական կոնֆլիկտների գնա, եւ նույնა էս ազգը պետք է ոգի կանգնի եւ ի հեճուկս հենց իրենց այդքան ժգտումների վերած վերածնալ։ Տիկին Հովսեփյան, դուք այդ դեպքը հիշեցրեցիք, եթե չեմ սխալվում, դա եղել է Շիրակի մարզում։ Այո, այդ, այդ կարծիքը։ Գիտեք, դա եթե անկեղծ է։ Հասարակությունը քաղաքացին բնակիչը Նիկոլ Փաշինյան վարչապետից ինչ է ակնկալում։ Իրոք հավատում է իր ասածին, միգուցե ֆրկիչ է պատկերացնում, թե պետ հայժուրթը չի փոխարեն չի իզում երբևէ փրկվել, այլ հաճախ ավելի շատ ֆրկիչ է ուզում, քան փրկվելու հանգամանքին է ձգտում։ Սա բավականին խնդրահարույց է, սա գրքին գալիս բախվում ենք արժեքներին եւ արժեհամակարքային խնդիրներին, որը տարիներ շարունակ ներարկվել էր բնակչության մեջ եւ այսօր մենք պատումներն ենք քառում։ Ներողություն եմ խնդրում եւ շատ են դեպքերը, միայն այդ դեպքը չի, այո։ Դեպքերը շատ են եւ ես կարող եմ հիմնված սոցիալական հայտությունները, հա, որ որոնք տեղին ունենում եւ ապրում են մարտիկ այդպես։ Նախ ասեմ ձեզ, որ մարտիկ անընդհատ այդ հրեշի անցյալի հրեշի կերպարը վերում եւ միանգամից համմատական մեչ են դնում ես որպես կանոն չեմ սիրում համեմատություններ անել մասնավորապես եթե համեմատությունը բատագունների մեջ է Դու ChatGPT-ը համեմատություն անես եւ այդտեղ փորձես լավը գտնել։ Դու պետք է, եթե կաբատը համեմատես լավագույնի հետ։ Իս լավագույնը մեր քաղաքական դաշտում դեռ չի եղել ցավոք։ Եվ եթե չի եղել, ապա համեմատելու ու այլ ընտրանք ունենալու դեպքում դու պետք է կարողանաս ճիշտ կշիռի վրա դնես եւ հասկանաս որ դեպքում է Զարգացումներ ելել որ دەկում է ելել ցախողում։ Երկու դեպքում էլ երկուսն էլ կա։ Հիմա հարցը առաջանում արդյոք մեզ պետք է սա ոմենին չթե ոչ։ Եթե պետք չի, ապա ուղագյորեն պետք է հենց բնակչությունը կոնսոլիդացվի եւ մերժ այս ընտրությունները եւ պահանջի ով ուզում է լինի, քաղաքացի, քաղաքացի քաղաքացուն կարողություններ ունի գնա <th> լինի նախարար։ Այն մեկ ունին քաղաքացին կարողություններ <th> լինի վարչապետ կամ ինչ որ բան, բայց երկիրը պետք է ոտքի կանգնեսնալ։ Այսպես Ակա հակագոնգըz որ տոցների մեջ, որը ձեռնտու է իրենց եւ ի դեպ ասեմ, իրենք ուրախանում են, հրջվում են այդ արտահայտությունից։ Հրջվում են այն դեպքում, երբ որ գիտեն, որ իրենց են պաշտպանում, ախր չի այդպես չի։ Եթե ձեզ պաշտպանելու խնդիրը ես կարող եմ ամբողջ 4 սազը վերցնել ու ձեր գովքը անեմ, կեղծ գովքը անեմ, բայց եթե դրանից ինք երկիրը չի շահելու, ապա ինչպես կարելի է գովք անել։ Ես օրինակ շատ տխրում եմ եւ ես ինքս ամ նախընտրեցի չմտնել քաղաքական շարունակություն չտալին գործունեությանը որովհետև իմ արժանապատվությունը ոտնահարվում է որ ես այս տեսակի հետ պետք է գնամ մրցելու ես արդեն մեկ անգամ սխալվել եւ գնացել եմ իդենց այդ ճանապար հիմա ես կամ իդենց այդ մրցեմ որ ի՞նչ անեմ իմ արժանապատվությունը ես վեր եմ դասում հենց այդ ամեն ինչից պետք է մնակチュանը ես կարող եմ օգնել սովորական խաղացու դերում այս երկրին ամենաշատը պետք է այսօր օրինապաշտ խաղացի թող որ ես լինեմ այդ օրինապաշտ խաղացիներից մեկը եւ իմ օրինակը ծառայեմ բայց այստեղ մարդիկ Չեն դիտակցում ինչ է տեղի ունենում։ Չեն կարողանում, ասում են, եկավ թալանեց, այո, նյութականն է թալանել, որովհետեւ մենք նիայն օր հացի մասին ենք խոսում։ Նյութականը թալանեց, հոգևորը ոչ մեկ չի թալանել մեջ ձեռքից։ Մենք այսօր չունենք հոգևորը, մեր մեզանից խլածին հոգևորը, մեր զանից խլածին արժեքները։ Եթե նյութականը դու կարող ես վերականգնես, թեկուզ գյուղատնտեսական աշխատանքով, այո, սարքել են, թալանել են, ամեն ինչ արել են, հա, կառուցել են Դոնը რა մենք ինչ արել են բանկեր են ստեղծել եւ այլն եւ այլն կաբլիցի դա երկել հնարավոր է բայց հայրենիք ի վեր չո չեն կործրել այսօր լուրջ վտանգի արchev ենք կանած բայց այսօր մեզանից բաց են որ նյութականն են թալանել որը տոնտեսապես հնարավոր է վերականգնել մեզանից թալանել են մեր եսը մեր ինքնությունը մեզանից թալանել են մեր արժեքներն ու արժեհամակարգը ես չգիտեմ երբեւե մենք կվերականգնենք թե չէ երբ քաղաքացին կարող է ասի որ համարենք 5000 երեխա չերել ծնվել, ուրեմն այստեղ այլևս մեզ մեզ ոչինչ ոչ չմնացել։ չի Մենք այլեի, եթե կարող է գետ 1 մարդ նման մտածողություն ունենալ, ուրեմն նշանակում է մենք հոգևոր դաշտում ոչինչ այլևս չունենք։ Մենք այլևս արժեքներ չունենք։ Նշանակում է, որ մենք պետք է որքաններ դնենք, որքան պետք է ներարկենք, որ մենք, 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 մենք կարողանանք հաջորդ սերնդին ոչ միայն տանկ այդ արժեքները, այլ նաև տանկ հայրենապաշտություն մեր երկրի հայրենա տիրություն մենք ենք։ Հենց դա է իմ հարցը, ինչու՞ ստապ չենք նայում իրականության աչքերին։ Միգուցե ստապ են նայում եւ իրենց ստապությունն է դա։ Եթե դա է արժեքները, ապա դա է իրենց ստապությունը։ Ոչինչ չես կարող պահանջես։ Ես չեմ ողադրում այդ քաղաքացուն, ես ողադրում եմ մեզ, որ մենք ենք դարձրել այդ քաղաքացիներին այդպեսին։ Եթե ողակի ասում են դե 4000 +- 50 Հասկանում եք ինչի մասին է խոսքը։ Զոհի մասին է խոսքը։ Մարտով գիտակցաբար իր կյանքը տվել է նրա համար, որ դուք իրավունք եւ հնարավորություն ունենակ այսօր խոսելու։ Ла, մի թե մինչե որըս առաջին դեմքը պետության չի կարող པարզել քանի զո ունի։ Կամ գոնե թիվ չասի, եթե ուզում է հաշցնել իրական թիվը, բայց ոչ նման ձևով վերաբերվել +- 50։ Սրանք խնդիրներ են, հասկանում եք, սրանք արժե համակարքային տոտալ ցախողման մասին է խոսում։ Եվ եթե վերևից է ս ամեն ինչ գալիս, ապա ումից ի՞նչ պաշտպան, ումից ի՞նչ ակնկալես։ Գյուղացի մարտուց ով ամբողջ օրը արտանանում գնում է իր հողը սեր մգցելու եւ այլն եւ ինքն է որոշել վաղ վամեր օրը։ Ինքը որոշելու է հնարավորությունը տանորից այնպիսի ուժերի, ովքեր կգան թալանված արդեն թե նյութականով, թե հոգեորով, կթալանեն վերջին, այսպես ասած, ոչ է վերջին քաթիլը եւ մենք չենք ունենա հայրենիք։ Մենք ինչ որ միտեղ կասենք, գիտեք, մեր մեր մասին ժամանակին պատմել էս ինչ հույն պատմիչը։ Մեր մասին գրել է, ինչպես անում են ասորիները։ Ցավոք այս ճանապարհն են ընտրել, իսկ մենք պատրաստ ենք այս ճանապարհին։ են, Մենք պատրաստ ենք ուրանալու եւ մորանալու այն արյունը, որը ཐապել է։ Դեռ է տերևքի արյունը չի մորածվել։ Երբ որ մենք փոսում ենք, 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 ենք Արցախի մասին, ախոր գիտեք, սա միայն Արցախ, եթե հողի մասին էլ խոսենք, սա արդեն իսկ մեծ արժեքի մասին է խոսքը, Խավլիցի։ Բայց գոնե լավ, այդ Արցախը չէ կարևորում, հողը չէ կարևորում, տունը չէ կարևորում։ Այդ երեխեքի երկրորդ տունն է դա։ Այդ երեխեքի թապած արիան տեղն է դա։ Դու թույլ ես տալիս որ թուրքը այսօր ոդք է դնում քո երեխու արիան վրա, եւ դու բնակչությանն ես նա ծնողի հիմար գաղափարը որ արցախը երկրորդային է կամ ինչ-որ բան այսօր դու փաստաթուղթ այս տොරագրում որով արցախի դուրն էս փակում հայ ժողովրդի առաջ այն ծնողի առաջ էս փակում է դուրը որի երեքու երկրորդ տունը հենց այդ տեղը իրարյան արյունը իր թափած արյուն այդ տեղն է տոնց տեղ. կարելի է հանդիստ ապրել ես անկեղծ այդ անդարդությունից եմ են... ավելին Եան... ես ասեմ տիկին հովսեփյան պարտված ղեկավարը Հանրապետության օրվա կապակցությամբ հայտարարեց, որ իրեն կանգնած են եւ կանգնելու են մեր պետության իշխանության, ինքնիշխանության անկախության դիրքերում եւ ցույց են տալու թշնամուն հասնել իր նպատակներին։ Սա այն դեպքում, երբ ադրբեջանական զինված ուժերը ներխուժեցին Հայաստանի սուվերեն տարածք։ Ճմորանանք, որ մեր ցահմաններից ներս մեր վեց զինվորներին գերեվարեցին։ Դեպի դա համարեցին առևանգում, բայց եթե ռազմական իրավիճակ է, գերեվարվեցին։ Լավ, էլ ինչ կարելի է անել, որ պիսի հասկանանք, որ Նիկոլ Փաշինյանը չի կարող պետություն ղեկավարել։ Ես ես տեսեք խնդիրը ինչպես է։ Նախ ինքը պետք է առժանապատվորեն ընդունի այս հարցը։ Եթե այս սքեչ ծույց տվեք մեկ օղակ, որը գործում է, ես չեմ խոսում ինչիվ պատերազմը կավլիցի դրա, ինչիվ պատերազմը այնքան են պայքարել այս հարցերի ու խնդիրների շուրջ, որ այսօր ցավոք բնակչությունը ուրանում է անգամ այդ եւ ես հասկանում եմ, թող որ մොරածվի, հա, կանք պատերազմից հետո։ Մինչ օրս կարկնայեմ լուծված չէ զովացների ընտանիք զովացների ընտանիքների ֆինանսավորման հարցը եւ չի լուծվում մինչորո՞նց լուծված չի անհետ կորածների արկավիճակի հարցը եւ տեսնում եք փողոցան ծնողները փակել մինչորո՞նց լուծված չէ գերիների հարցը հստակեցված չի անգամ ծրագի բանը թիվը գերիների մինչորո՞նց լուծված չի Զին հաշվանդամություն ունեցող անձանց զին հաշվանդամության կարգավիճակը պրիմիտիվ հարց, մեկ կառավարության մեկ որոշում։ Մեկ օր որ մեկ որոշում, հասկանում եք, լուծված չի։ Մինչ օրս լուծված չի սովորական, հա, այն ծառայողների, որոնք 44 օր -որ պատերազմ են անցել այդ երեխի կարգավիճակի հարցը անկամ իրենց անվաներում, զինգրկուկներում գրված չի։ Ես պրիմիտիվ հարցերի մասին եմ խոսում, հարցեր, որոնք որ կանք, ցանկություն եւ կարողություն է պետք։ Հիմա եթե կանքն ու ցանկությունը կա եւ չկա կարողություն, ապա ունեցեք բարոյականություն, ընդունեք, որ չեք կարող։ ա, Այ մարդիկ չեք կարող, արդեն 7 ամիս է անցել։ 7 ամիս դեռ լուծված չի այդ երեքու զինգրկուկում կնիքը դնելու, կամ ստորագրելու, կամ մակագրելու հնարավորությունը եւ ինքը զրկված է դրանից։ Ոնչ օրս դեռ այն զորամասերը, որոնք որ տեղափոխվել են աչիի ծախ հանգամանքներից ելնելով, այդ զինծառայողներին սովորական տարական պայմանները ստեղծած չի։ Բնակիչերով, քաղաքացիներով որքան հնարավոր է հարցը լույսել, լավ, ելի ենք լույսել, ելի ենք լույսելու։ Այնպես չի որ հիմա գիտեք, իրենք արեցին մենք մեր կարիքել չկա, տա Աստված, այդպես լինի, բայց տարական կարիքներ գոյություն ունեն, որոնք որ Պետք է ցանկություն եւ կամ մի պաշտոնական նախարարություն հսկայական կառույց է որը սնվում է պետական բյուջեից որ օղակի գործունեությունը կարող են գնաթել գոնե 10% 5-ի չես կարող եւ ոչ թե մեղավոր այդ աշխատողն այլ մեղավորը ոչ ճկրի դրահաններ եւ վերահսկողություն իրականացնող անձն է եւ եթե այսպես շղթայապես մենք գալիս ենք առողջապահության նախարարությունը պրիմիտիվ դը նոթը 5 վենատորների հարցը այո որը բարձրաբար կննարկվում է վերջերսալ մամուլում տարածված ես ինքս հարցեր եմ առողջապահության նախարարություն երկու անգամ գրություն եմ ուղարկել առողջապահության նախարարությունը չի դիտապետում ի՞նչ ֆիրմայի ապրանքի առել ի՞նչ գնով է առել եւ ինձ օգնորտում է հարցումն իրականացրեք կազմակերպությունից ող պատասխանի լավ դուք կառույց եք թե ի՞նչ ով եք դուք դուք հայաստանի հանրապետության կառավարության մի մասն եք եթե առողջապահական նախարարությունը որն ունի 100-ից ավել աշխատակիցներ չի կարող մեկ գրության պատգամավորական պատասխանել ընդ որում 5 յուրոպեի հարց է գնումների գործընթացով ամեն ինչը գրված է եւ իրենք գիտեն թե ինչ են առել ինչ ինչ պայմանագիր պայմանագիրը ծածել է անուն գրել է պետք եւ ինչ արժեքով են գնել Մարդիկ պատասխանում են, որ ցանրաբերնվացիան պատճառով չեն կարող։ Ցանրաբերնվացիան պատճառով չեն կարող ոչ էլ ՍԴԹ-ները վերջնականացնեն։ Չեն կարողանում դիակների տեղափոխման հարցերը լուծեն։ Ցանրաբերնվացան կატաստրոֆա հասկանում եք թողածը մեկը մի մարզի վրա, մյուսը մի, մի մարզի վրա եւ այլն եւ այլն։ այլ. Չեն կարողացել ցանրաբեռնվածության պատճառով դիահերձարաններում ողզալ թե ինչքան դիակներ ունեն եւ այսօր ծնողները իրենք էին ասում որ օրական մի տեղից մի դիակ դուրս է բերվում։ Էն ընդ որում այն դիակները որոնք արի լևս եկե հասել էին այն yezragatsin որ հաստատ այդ տղան gery է։ եւ մեկըլ հայտնվում է դիակ Երալմենը Սարսափելին այն է, որ ապրիլի ամսին անգամ հայտնվում էին դիակներ, որոնք դուրս էին բերվել դեկտեմբերի 5-ին եւ բոլորը ճանաչելի էր։ Հիմա կարող ենք ասել, որ համատելի ոչ մի եզրչկան նախքին իշխանության եւ գործունեության եւ առհասարակ քաղաքականության հետ։ Ես չեմ կարող քննարկել նախքին իշխանությունը, որովհետեւ այն ժամանակ պատվածում մենք նման իրավիճակ չենք ապրել այսինքն հետ պատերազմյան իրավիճակ, որ դիագների խնդիրը լիներ, դնթների խնդիր լիներ, այդ նույն զինհաշվանդանության եւ այլն։ Այո, եթե 96-ի ամենաթողություն, ամենաթողություն ոչ մի ժամանակներում, անգամ 18 թվականից առաջ Սերսարքսյանի ժամանակածում, երբ ինչպես ասեմ, բոլոր սամանները անցել էին բարօրականությամ, հա, էլի չկար այդ ամենաթողությունը կաշկարույցներ, կոռուպցիան հազարի վրա աշխատում է, բայց կային կաշկարույցներ, որոնք աշխատում էին։ Հիմա մենք չունենք որևէ որև կաշկարույց, աշխատող որևէ կաշկարույց, որևէ մեխանիզմ չկա։ Եվ parbebarbar երբ արչապետն էլ ասում է, որ մենք ջախջախեցինք ճաղ, ճաղ, կոռուպցիոն կառույցը, ամեն ամեցիցաղ առաջանում է հենց այդտեղ, երբ որ լավ, միթե ինքը չի մտնում տարածքներ, մարզեր։ Միթե ինքը չի ուզում իրականությունը լսեն, թե ինչեր է տեղի ունենում իր падգամավորների, իր նախարարների ձեռքամբ։ Շատ Իով... գրագետ կերպ։ Նույն դնթ սեկվենատորների գնման գործընթացը ինքնին խնդրահարույց է։ Եթե առողջապահության նախարարը չգիտի որքան գումար է տվել, ի՞նչ գումար է տվել, ի՞նչ ֆիրմայի ապրանքի առել, ի՞նչ և արդյոք համապատասխանում է թե ոչ, որովհետև ըստ մեր մեր ունեցած տվյալների, այսինքն թե ինչ են գնել եւ ինչ ինչ գնով են գնում նորել, մոտ 100 միլիոն դրամի, 100 եւ ավել միլիոն դրամի փոշիացում է տեղ ունեցել։ Ո՞վ է այդ կազմակերպությունը, ինչի է արվել, ինչու էքքան ուժ, ինչու նույն գործիկը, երբ որ մի գործիկը չի օկտագորցում երկրորդն է կգնում։ Մի գործիկի 10% ն օկտագորցում մի գործիկը պարապուրտիի մատնված ՀԱՅ կանխարգելման կենտրոնում երրորդ գործիկն է կերում պարապուրտի մատնելու։ Լավ, ո՞րն է կոռուպցիան, ինչպես է լինում։ Ինչ անուն է ունենում այդ կոռուպցիա հասկացողությունը։ Հիմա եթե առանձնատներ չեն ավելացել, էս տարի չի ավելացել, կավելանա ովը ասել որ չի ավելանալու։ Թերևս այլևս հողը հողակտոր չկա որ առանձնատուն չավելանա, այլ երկրներում կավելանա։ Եվ որն է այստեղ խնդիրը, ëntvorem ասեմ ձեզ։ Ամենայն անկեղծությամբ միշտ մտածել եմ որ վարչապետը ինչպես որ ժամանակին ասում էին սեր Սարգսյանը չգիտի, իրեն չեն զեկուցել, ես մտածում եի որ այո, կարող է լինել այդպես, վարչապետին է չեն զեկուցել։ Եսինքս այն փորձել տեղեկացնել իրեն, թե ինչպես այն երևույթների արչի, որոնք մենք պայքարում ենք, խնամից անօդքավոր սանիք բարեկամներին արհեստական հաստիկներ իջեցնելով տեղավորելով եւ այլն, անկավլից գնան Շիրակի մարզ ամեն ինչ Շիրակցիները կբացեն եւ իրենց աճը կդնեն։ Բոլոր քրոջը եղբորը, չգիտես, ցորոխպորտուգուն, եղբոր, հորոխպոր հարսին եւ այլն եւ այլն, այլ, բոլորին պաշտոններ եւ ընկորում իջեցրած արհեստական հաստիկներով մտածեցի, այս մարտը պետք է իմանա, որ օրտեբ լավ մենք գնում ենք, քնթրի առաջ ենք կանգնում։ Մենք մենք ոչ մի այներ արժեքներից անցել ենք, այլ անցել ենք այնքան, որ անցել ենք նա անքան նրանց արժեզրկած արժեքներից։ Այնքան են արժեզրկել, որ ոչինչ չմնացել։ Տիկին Հովսեփյան, այո, այնտեղի կատվությունից հետո ընդամենը շատ բարի։ Այսքան։ Եվ մինչ օրս այդ հարցը այդպես էլ մնաց, եւ դա տեղեկացրել եմ սեպտեմբեր ամսին։ Ես այս հարցին չեմ կարող չանրադառնալ։ Նիկոլ Փաշինյանը սկսել է ակտիվ հանդիպումներ, նախաձեռներ մարզային բնակիճների հետ եւ, և, և իր հայտարարությունից ցանկանում եմ մեջբերում անել։ Ես հպարտ եմ այո մենք պարտվել ենք եւ այդ պարտության պատասխանատվությունը մեկն է բայց այդ պարտության ընդհանցում մենք պահել ենք կարևորը ձեր աչքերի մեջ նայելու իրավունքը ի՞նչ նկատի ունի նիկոլ Փաշինյանը ասելով գիտեք ես ես մի բան ասեմ երբ որ դեռընտրությունների մասին անգամ խոսք չկա դեկտեմբեր ամսին Երբ ինձ հարցրեցին ընդրությունների պետք է գնաք, ես պատասխանեցի եւ քաղաքացիները տեղյակ են եւ կփաստեն այդ մասին, պատասխանեցի, որ երբ որ ես մտածում եմ, որ պետք է գնամ կանգնեմ մարդկանց առաջ եւ ասեմ ընդրի ինձ, ես կհամարեմ, որ այդ օրը այլևս ես գոյություն չունեմ։ Որ երեսով պետք է գնամ, զոհվածի ծնողի աչքերին նայեմ եւ ասեմ ընդրի ինձ։ Այն դեպքում երբ որ ինքը ողորմում է ին ընդ ում է մեզ, Տիագը տվել երախայից կերեսման ունենամ, լացելու տեղ ունենա։ Եվ եթե իրեն կարող են է արտահայտությունն անել པարզ աչքերով նայելու, այդ նշանակում է աշտանակի գնալու ճանապարը պարտությունն է։ Մի գուցե սա աշտանակի ճանապար չի, սա պարտության ճանապար չի, սա ամոթ հասկացողությունը, որը այդքան էլ չեմ ընդունում ареստացին է շատ դառնում, հա, այդ հասկացողությունը արհ հասարակ վերացած է։ Ինչպե՞ս է սահում մարդկանց աչքերի մեջ։ Ո՞ր արածիդ համար։ Ո՞ր ճարածը տնունելով։ Ո՞ր ճարածը տնունելով։ Գիտեք, պարտությունը ընդունելը գր, գրագետ է եւ տեղին է։ Պիտի մենք ընդունենք պարտությունը, գնահատենք, վերականգնում ենք։ Բայց այստեղ երբ որ ասում են պարտությունով հպարտանում են, սա նշանակում է ամենաանթողություն եւ անամոթություն։ Պարտությամբ չեն հպարտանում։ Պարտությունը ընդունում է իգիտություն, գնահատում են հայերի սխալ ոչ ճիշտ լինելը, գնահատում են ոչ ճիշտ ռազմավարությունը, շդկում են այդ ամենը եւ գնում են դեպի հաղթանակի։ Բայց երբ որ հպարտանում են իրենց պարտությամբ, ադրբեջանցիները հպարտանում են։ Ի դեպ ասեմ, նոեմբերի 20-25-ի կողմերը ադրբեջանցիները Շուշիի մոտ գտնվող ռեստորանում հենց Նիկոլ Փաշինյանի կենացնային խմում Հենց ե, եվ հենց այդ օր ես Արցախում եմ եւ երբ որ արցախցիները լսեցին բոլոր այսպես հարձակվել էին ին վրա ես հազիվ եմ կարողացել մարդկանց բացատրեմ որ հարգելիներ ես ես հասկանում եմ ձեր ցասումը ասում եմ Աս դուք հասկանում եք ո՞ր արժանապատվության հետ ինչպես են խաղում բացր երաշխությամբ եւ սա եթե հպարտանալու պարտություն է ներեցեք թող որ հպարտանա թող որ հպարտանա բայց ես հույս ունեմ որ ազգը ոչ թե ժողովուրդ այազգը կգիտակցի հպարտության գինը։ Տիկին Հովսեփյան, ամեն դեպքում արჩևում ընտրություններն են ըստ Ձեզ։ Այդ ընտրությունները կանալու են թե ո՞չ։ Եվ ի՞նչ է կարծում Նիկոլ Փաշինյանը եւ իր թիմը վերարտադրվելու են թե ո՞չ։ Ի դեպ ասեմ, որ կարծես թե Նիկոլ Փաշինյանի նավը փորձում է խորտակվել եւ որոշ падգամավորներ օր օրինակ Սասուն Միքայելյանը փորձեց հայտարարել, որ չի ուզում մասնակցել ընտրություններին։ Չէ՞ կարծում, որ ուզում են լքել այդ խորտակվող նավը։ Հասկանալը, որ այլևս այդ թիմը չի վերartադրվելու։ Գիտեք, նախ բերեք մի պահ հասկանանք, նավ ասվածը որն է։ Մենք բոլորս նավի վրա չենք հայտնվում, մենք բոլորս տախտակի վրա ենք հայտնվել մի տախտակի, որը ուզում էինք նավ դարձնել, բայց չստացվեց։ Չստացվեց ինչու, որովհետև շատերը կարճաժամկետ էին մտածում, հայտնվել եմ տախտակի վրա օկտով։ Այդ նավի մեջ ամբողջ համապետություն ունի, եթե պիտի լիներ, բայց մենք իրեն նավ չդարձրեցինք։ Դրա պատճառով ամեն ինչը փլուզվեց, захողվեց։ Ոչ մի այն Սասուն Միքայelian-ը, այլ շատ, շատ շատերը շաչատերը ուղղակի չեն գնալու քաղաքական ճանապարհ ու շաչատերը գիտեմ որ ի սկզբանե այս ամենից այս ամենին ինչից ինչից ինչ-ի թեղեր ունեցել ուղղակիորեն գնահատել էին իրենց գնահատականը տվել են եւ իրենք չեն գնալու եւ շատ ուրախ եմ դրա համար որ իմ ընկերները որոնց որոնց, որոնց, որոնց մեջ արժանապատվությունը խոսում է չի գնալու քաղաքական այդ ճանապարհը ու այդ այդ նույն մարդկանց հետ Այդ թե ինչ է տեղ ունեցել Սասուն Միքայլյանի եւ Նիկոլ Փաշինյանի միջեվ դա չեմ ուզում քննարկեմ եւ ինձ հետաքրքրի չի։ Հետաքրքրի չի։ Ես ուզում եմ հասկանամ, լավ։ Երբ որ մենք ասում ենք նավը խորտակվում է, նախ ստեղծեիք այդ նավը, տեսնեիք խորտակվեր։ Այդ նավը չի ծստվել։ Տախտակով բացովին են ենք հայտնվել, են հա գնացել։ Եվ մենք չենք փորձել այդ նավ, այդ տախտակը նավի վերածել մենք քարը քարին չենք դրել ավելինը ասեմ մեր ոդքի տակի տախտակներն են փոկել որի վրա կանգնած ենք եւ դա արել է ոչ թե միայն Նիկոլ Փաշինյանը Փաշինյանը այլ իր են իրեն իր կպած այն թիմը երբ որ մենք գալիս մարզերից խնդիր էին հացնում իրեն խափում էին ասում էին չի կար նման բան ահա մենք գնացել են, ենք ամեն են, մեկը իրա վաղվա ցուցակում հայտնվելը դեռ երկու տարի առաջ իրա ցուցակի իր տերներինք իր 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 համրագրում եր համրա գրում էր որովհետեւ պատեհա պաշտություն էր es ամեն ինչը եւ ոչ թե դե այն դե որ ինքը եկել է ծառայել ու իր երկրին ոչ թե այն որ ինքը եկել է ծառայել ու իր հիմա նորից եմ կրկնում իրանք ընդած քարոզ արշավով են զբաղված ես ազն կախ պատգամավոր ոչ ունեմ ճանապար գնալու քաղաքական ոչ մի բան ինձ կար արհասարակ չհետաքրքրի ոչ բանակի ոչ սիմվոլի ոչ մեկի հարցերը ոչ քաղաքացու Սյունիքից են առավոտից զանգել, վայոցորից են զանգել, արագածոտնից են զանգել եւ բոլոր տեղերից։ Ներողություն եմ խնդրում, տիկին Հովսեփյան, ձեր նախկին թիմակիցներ իմ կայից որոշ պատգամավորներ դուրս եկան խմբակցությունից եւ այսօր հայտնվել են քաղաքական տարբեր ճամբարներում։ Ձեզ առաջարկ եղել է եւ ուզում եմ հասկանալ, ինչու չեք ուզում մտնել մեծ քաղաքականություն։ Սա երեւի վերջին հարցը լինի։ Այո, իմ գործընկերները ընտրել են եւ ես շատ ուրախ եմ։ Այն մարդիկ, ովքեր ունեն անելիք, պիտի լինեն, դերևս շատ քաղաքացիներ անընդհատ ինձ ներկայացնում են, որ ես պետք է լինեմ ազգային ժողովում, բայց ես ճանապարհները ընտրում եմ բարոյական։ Ես չեմ գնումի բանի, որում որը որ որ ինձ համար դեռ անհասկանալի է։ Ես միշտ ապես ասել եմ բոլոր քաղաքական ուժերից գրեթե ես ստացել եմ առաջարկ եւ շատ կարեւոր թերerum, այսպես ասած, ուղիղ առաջարկով, հա։ Ես բոլորին մերժել եմ շատ շատերի շատ հետ անգամ քննարկման չեմ գնացել, չեմ հարցրել Ինչ է կարաչարկում, որ տեղը դուրս չգա եւ այլն եւ այլն։ այլ. Չեմ հարցրել անգամ դա, որովհետեւ որ, հասկանում են, որ, եմ, որ եթե մարտը զանգահարել է եւ արդեն իսկ շատ վաղուց ինձ դիմել է այդ հարցով, իմ արժը կշատ լավ հասկանում են, բայց ես ասել եմ, խնդրում եմ ինձ այդ հարցով մի դիմեք։ Ինչս պետք է, քանի որ այսօր ամբողջությամբ անցյալի մեջ է ընդրությունը, մենք ներկա չունենք, մեր ընդրությունը անցյալի մեջ է։ Ինչս պետք է այդ անցյալը ամեն մեկը Ինձ ասված է եսը չի, եսին կարող են ոչ մի բան ճապացուցեն։ Այս ժողովրդին պետք է ապացուցեմ, որ իրենք գնահատել են թե ինչ չեն արել եւ գալիս են շտկելու իրենց փողնաշարը եւ ազգի փողնաշարը եւ առաջ գնան։ Երբ որ իրենք դա անեն, ապա գիտեք, երկիրը կարող է մեծախոսություն է, բայց ես ինձ թույլ եմ տալիս դա ասելու ես քաղաքական ճանապարհ անցնելուց հետո սա ավելի գնահատեցի երկիրը այնպես չի որ շատ-շատ են նվիրյալ ու ազնիվ մարդկանց թիվը որ կարող է չգայթակղվել պաշտոն ունենալուց ով կարող է իր անձը մորանալ ու ազգայինը արժեվորել ու կարևորել այդ մարդկանց թիվը ով լիցի շատ չի եթե այսօր մաղով մաղես 100-ը չի լրանալու եթե որևէ մի իշխանություն ուզում է Անձեր չեմ թվարկում, որովհետև ինձ համար անձերը երկրորդային, երրորդային տեղ ունեն։ Եթե որևէ իշխանություն ուզում է պետականաշինությամբ զբաղվել, ապա ինք այդ 100 հոկում կգտնի։ Եվ բնական է, որ այդ 100 հոկում է չես կամ։ Եվ եթե չգտնի էլ, ես երջանիկ կլինեմ, թող որ ինքը ուզենա կառուցել դա։ Ես որպես քաղաքացի մի անգամ էլ ես վայելեմ, ես էլ եմ ուզում վայելել իմ երկիրը։ Ես էլ եմ ուզում չպայքարեմ առատավոր երիտների դեմ որը դերբերջապեսին կյանքում գոնե verchin 20 տարին անցել եմ միշտ կամ ինչ-որ բաների դեմ պայքարելով կամ ինչ-որ բաների հանուն պայքարելով ու այսպես շարունակական այսօր հենց հիմա ես պայքարում եմ հանուն նրա որ զինծառայողի իրավունք կարևորվի զինծառայողները 44 օր պատերազմ անցած որոնք այսօր -որ դեռ գտնվում են զորամասերում ծնողները տարա կամ պահանջ ունեն վերանայեք այդ երեխաների ծառայության ժամկետները կամ գոնե տվեք առողջապահական ապահովագրություն կամ տվեք իրենց հասանելի կարծակուրտը որևէ մեկը որևէ մի բան չի անում սա ինչիում ես ինչ եք խაფելու 3 տարի ունեք 3 տարում ինչ եք ներկայացնում ամենայն անկեղծությամբ 3 լսեցի վարչապետի խոսքը յուղատնտեսյանը որ մենք ինտենսիվ այգիներ ենք զարգացրել որ մենք քելացի անասնագոմերបាន Ուզում եմ հարց տամ, ëntforum մի քանի օր առաջ երբ որ համանամերց համայնքների մեր նախագիծը ելելեն, այդ ժամանակ փոխնախարարը ներկայացրեց, որ ճափազան շատ են օկտեմբերների թե թիվը Տավուշի մարզում ինտենսիվ այգիների ջերմոցային տնտեսությունների պետական ծրագրից օկտոբերը 0 մարտ։ 0 մարտ, այո, ջերմոցներ ստեղծվել են, այո, ինտենսիվ այգիներ ստեղծվել են, բայց GIZ-ի շնորհիվ Եկեք դեմ կանաճարա հետի շնորհիվ եւ այլն, ինչ որ կազմակերպի միջազգային կազմակերպությունների շնորհիվ եւ գյուղատնտեսության փողնախարերը կարող է հրաπαրակել հայտարարել, որ Տավուշում <li> կա ժերմոցային տնտեսություն։ Կա, բայց ո՞ն հաշվին։ Ձեր, ձեր արածի եւ ես պես էլ ներկայացրել եք, որ վարչապետը գյուղից գյուղը ունի, ասի եւ բոլորը ծապտան, որևէ մեկը չի հարցնում։ Այս սպիտակ քաղաքուն քանի հատ այդպիսի հիգիենը էստեղծեք կամ քելացի анаսնագոմեր կամ սպանդանոցներ կամ տոմային анаսնագոծություն։ Ոն բորը մեկը չի ասում, Վանաձորի տարածքուն քանի հատ է ստեղծվել։ Հա լավ, խոçek կարող մարդ կանս խոպեն, բայց ոչ մեկ չի ասում։, ասում Երևի ամեն մեկը մտածում է՝ երևի մեր մարզում չի հաջողել այդ ծրագրի Շիրակի հաջողելը։ Տեղեկացնեմ բնակչությանը, չկա որևէ մարզ, որտեղ հաջողելը։ Ուսան ձեր խոսքը, հասանելի կլինի տեղ կանասնի։ Միան նշանա։ Այո, քաղաքացիներին, այո։ Ոս ունենան։ Եվ ավելին ասեմ, արհեստական ամեն ինչ անում են, որ եթե օրինակ տո մայն անասնաբուծությամբ զբաղվող անձը բերում հաշվում է, այստեղ կարող է պատճառաբանել, որ ինչ որ մի թուղթը, ընկորը միран սխալ խորհրդատվության պատճառով, ինչ որ մի թուղթը սխալ է, չենք կարող այդ գումարը ս Subsidia-ովը։ Եվ այսպես շարունակ, այլ ով կը վստայի ձեզ, ով կը վստայի գոնե հիմա, երբ որ գնում ես քարոզի, սուտ մի խոսի։ Տեղյակ ես պահանջի, հիմա ո՞նց է որ ես պատգամավոր ես, ես ամեն ինչ տեղյակ եմ։ Դուք որո՞նք զորքիապետ Եվ ժամանակա կա որ ճշտոնակատար տեղյակ չեք։ Չեք ուզում տեղը կանալ, որովհետև ձեզ հարմար է խაფելը։ Մի տեղ եք ածեք։ Գնացեք խაფեք, թող մարդիկ էլ խապվեն, թող նորից վերջը մի տարի, երկու տարի նորից շքեք ընտրություններն ու աշտոնը, հետո, հետո գնահատական են տալու ամեն ինչին։ Խոսքը ուժունի եւ կարծում եմ ձեր խոսքն էլ սթափության կոչ է։ Շնորհակալ եմ հետաքրիր հարցազրույցի համար։ Ես ամ շնորհակալություն։ Շնորհակալություն։ Այսօր այսքանը կհանդիպենք։